Նոր սերնդի Hisense օթորակիչ։ Թարմացված ֆիլտրացնող համակարգը մշտապես ապահովում է մաքուր օդ բնակարանում։ Օթորակիչի նոր կոմպակտ դիզայնը դարձնում է իր տեսքը ավելի մինիմալիստական։ Հզորացված շարժիչը սառեցնում է ողջ սենյակի օդը հավասարաչափ, ներթափանցելով սենյակի ամենաանհասանելի անկյունները։ Իսկ սարքի անաղմուկ աշխատանքը մոռացնել է տալիս իր առկայության մասին։ VLV Hisense-ի պաշտոնական ներկայացուցիչ Հայաստանում։